Բոլորիդ բարի առավոտ, այսօր մարտի 8-ն է, որոշեցի այսօր մի քիչ ավելի շուտ արթնանամ, որպեսզի վիդեո նկարեմ բոլոր կանանց համար, ովքեր հետևում են իմ էջիս և ընդհանրապես ովքեր նայելու են այսօրվա այս վիդեոն։ Մարտի 8-ը միջազգային օր է, սա սովետի տոն չի, երեկ ինչ-որ մի հատ հետևորդ գրեց մարտի 8-ը մեր տոնը չի և այլն, այլն, չէ, այսօրը մենք շնորհավորում ենք բոլոր կանանց և ուզում ենք, որպեսզի մեր քույրիկները, մայրիկները լինեն առողջ, ուրախ, երջանիկ։ Ինձ թվում է, ավելորդ չի լինի նորից շեշտել, որ ամենակարևորը առողջությունն է և առողջությունը մենք կորցնում ենք այն պատճառով, որ շատ ենք մտածում, շատ ենք, այսպես ասած, լցնվում ինչ-որ խնդիրներով, լցնում ենք մեր հոգին այդ խնդիրներով, դա սխալ է և պետք է ավելի թեթև տանել ամեն ինչ։ Ու դրա մասին շատ էի գրում, որ մեծամասնությամբ մարդիկ չեն ուզում ոչ իրանց հետևեն, ոչ առողջության վրա փող ծախսեն։ Տեսեք, եթե հիշում եք, մի անգամ եթերի մեջ ասեցի, որ կան կանայք և տղամարդիկ, բայց այսօր խոսում ենք կանանց մասին, կան կանայք, ում խոշոր գումարներ ունեն, բայց իրանք չեն ուզում տարին մի անգամ ստուգվեն, տարին մի անգամ ստուգվեն, այսինքն գնան և ստուգեն իրանց առողջությունը։ Թող լինի ամեն ինչ լավ, բայց իրանք ցավում են, երբ փող են ծախսում և պարզում է, որ ամեն ինչ լավ է, իրանք ասում են, «Վայ, այս ավելորդ գումար ծախսեցինք», դա սխալ մտածողություն է և այսօր կուզեի նորից շեշտել դա։ Եկեք մենք հասկանանք, որ եթե մենք ուզում ենք ուրիշներին սիրենք, սկզբից մենք պետք է մեզ սիրենք, մեզ հետևենք։ Եթե մենք տենց շատ ենք սիրում ուրիշներին, թոռնիկներին, չգիտեմ, ձեր տղուն, ձեր աղջկան, և մենք ուզում ենք, որ իրանք ուրախանան մեզնով, այսինքն ձեզնով, դուք պետք է ձեզ հետևեք, որպեսզի ավելի երկար ապրեք, և ինձ թվում է դա շատ պարզ է բոլորի համար, բայց չգիտես ինչի մարդիկ չեն ուզում հետևեն իրանց։ Այնպես որ թույլ տվեք այսօրվա վիդեոյում նորից դրա վրա ուշադրություն դարձնեմ, գուցե առանձին մարդիկ լսեն ու հասկանան, որ այո, ճիշտը դա է։ Շնորհավորում եմ ձեր տոնը և ցանկանում եմ, որպեսզի արտասունք չլինի ձեր աչքերի մեջ և միշտ դուք ժպտաք։ Փորձեք անել ինձ նման, այսինքն այն մարդիկ, ովքեր ձեր տրամադրությունը գցում են, հանեք իրանց ձեր շրջապատից և, այսպես ասած, ընկերություն արեք այն կանանց հետ դուք, սիրելի կանայք, ովքեր ձեզ ուրախացնում են և ձեր տրամադրությունը բարձրացնում են։ Հարգում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, նաև այն կանանց, ովքեր սաղ վաղ բամբասում են, մարդկանց հետևից վատ բաներ են խոսում, երեսին խնդում են, ցավոք սրտի այդ ձևի կանայք էլ ունեք, բայց ունեք շատ հրաշալի կանայք, ընկերուհիներ, մայրիկներ, քույրիկներ, ամենալավն եմ ձեզ ցանկանում, մինչ նոր հանդիպում։